Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ողջունում եմ բոլորիդ։ Մինչ իմ խոսքին անդրադառնալը, կուզենամ իմ խոնարհումը բերել մեր զոհված հերոս եղբայրների շիրիմների առաջ, առողջություն մաղթել մեր վիրավոր ընկերներին, շուտափույթ վերադարձ մեր գերեվարված տղաներին և շնորհակալություն հայտնել մեր այն տղաներին, ովքեր համազգեստական զինվորագրվան և գնացին պատերազմ։ Սիրելի գործընկերներ, և իմ քաղաքական գործընկերներ, և մեր հարգելի դիմադիր գործընկերներ, ես ամեն օր գնում գյուղ, հետ եմ գալիս, այսինքն ապրում եմ գյուղում, շփվում եմ բոլոր ընտրողների հետ, թե ընդդիմության ընտրողների, թե իշխանության ընտրողների, որոշակի ընտրողների անունից պատգամ ունեմ այստեղ ասելու, խորուրդ, հորդոր, չգիտեմ ոնց կընկալեք, մեր ժողովուրդը մեզ մեղադրում է ամեն օր միմյանց տարբեր հարցերի շուրջ մեղադրելուց և այսպիսի մի արտահայտություն անում, մենք ձեզ ուղարկել ենք ընտեղ, որպեսի զբաղվեք մեր հարցերով։ Հիմա, մեր հանձնաժողովների ձևավորումը կլուծի բազմաթիվ խնդիրներ, Պաշտպանության հանձնաժողովի ձևավորումը ինչքան շուտ ձևավորվի, այնքան մեր սահմանային, անվտանգային և տարբեր խնդիրներ, տարբեր հարցեր, թե մեր ընդդիմության կողմից կբարձրացվեն, թե իշխանության կողմից, և այդ հարցերը կստանան իրենց տրամաբանական լուծում իմ կարծիքով։ Որ ձևավորվի տարածքային հանձնաժողովը, հարգելի գործընկերներ, ժողովրդի խնդիր ունեն, գյուղերում անասնակերի խնդիր կա, գյուղացին մնացել է իր հոգսերի հետ մենակ, մենք խնդիր ունենք իր հոգսերը թեթևացնելու, անասունների սպանդա տեղի ունենում, բոլորը վերացնում են իրենց անասունները, վաղը մյուսօր կաթի դեֆիցիտ են ունենալու, առանց այն էլ կաթի գինը ավելի էժան է, շատ ավելի էժան է, Արարատյան դաշտավայրում ջրի բաստողման խնդիր ունենք, որ տարածքային հանձնաժողովը կարա այդ խնդիրը լուծի, վաղը մյուսօր սեպտեմբեր, օկտեմբեր ամիսներին ունենք թիմ ընտրություններ մարզերում, գյուղերում, պետք է այդ խնդիրներով ևս զբաղվել, ունենք խոշորացման ծրագրեր, ունենք հողերի կոլեկտիվացման ծրագրեր և այլն։ Հարգելի գործընկերներ, ես երբեք չեմ խոսի պատերազմից, որտև պատերազմի մասնակցած յուրաքանչյուր անձ չի ուզում վերապրել այն, ինչ որ տեսելա, չեմ խոսի ընդհանրապես ցանկացած մեղադրանք, թե մեղադրանքը ինչի մասցեին, ես նույնիսկ դրան չեմ պատասխանել, քանի որ մենք չենք արել ստեղ խոսելու, մենք չենք արել սելֆի անելու, մենք գնացել ենք մեր հայրենիքը պաշտպանելու։ Եվ խնդրանքս, երբ խոսվում է Կութից, Վերին Շորժայից, դա իմ մարզի բնակավայրերն են, որտեղ եթե ազգային ժողովի նիստ չէ, միանշանակ ես ընտեղ եմ, եթե մեր գործընկեր Թագուհին Թովմասյան էստեղ լիներ, չէր թողնի, որ ես ստեմ, երբ իրանք եկել էին մարդու իրավունքների պաշտպանի հետ, մենք էլ իրար հետ աշխատում էինք ստեղ, բայց ինքը մոտավորապես մի 20 րոպե ինձ չէր ճանաչել, որտեղ ես զինվորական համազգեստով էի, կանգնած զինվորների կողքին։ Սիրելի ժողովուրդ, մենք մեր քաղաքացիների խնդիրները վերանելու, այո, միմյանց սուր քննադատելու, որպեսզի այդ քննադատությունից մենք դասեր քաղենք և անցնենք մեր բուն աշխատանքին, այո, քննադատելով, բայց ոչ միմյանց վիրավորելով։ Ես հուսով եմ, որ մեր մարդու իրավունքների հանձնաժողովի ձևավորումից հետո մարդու իրավունքների հանձնաժողովը ուղիղ կզբաղվի այն քաղաքական գործիչների հոխորտանքներին, որը ուղղված է եղել մեր ժողովրդին, որը ուղղված է եղել մեզանից յուրաքանչյուրին, վստահաբար պետք է զբաղվի, եթե չզբաղվի, մենք այնպես կանենք, որ կզբաղվի։ Կրթության հանձնաժողովի մասով կարամ ասեմ, վաղը սեպտեմբերի 1-ը, մենք ունենք կրթության որակի բարելավման, կրթության որակի բարձրացման խնդիր։ Սիրելի
գործընկերներ, հնդիմադիր, իշխանական, եկեք միասին այս ամբողջ խնդիրները վերանենք, միասին այս խնդիրները լուծենք, այո, եւ քննադատելով, բայց վստահաբար եմ ասում, ամեն օր շփվում եմ ընտրողների հետ, թե ընդդիմության, թե իշխանության։ Իրականում ժողովուրդ այս խորհրդարանը նրանք չեն երազում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։